Ես ելույթում արդեն իսկ նշեցի, որ կառավարության ծրագիրը բացարձակապես հավակնոտ չի, բացարձակապես առաջընթացի ծրագիր չի, սա տեղում դոփելու ծրագիր է, և մանավանդ հաշվի առնելով, թե ինչ սրընթաց զարգացումներ են ապրում աշխարհի երկրները տարբեր ոլորտներում, սկսած այլընտրանքային և վերականգնող էներգիայից, վերջացրած, չգիտեմ, նորարարական, նորագույն տեխնոլոգիաների ներդրմամբ տնտեսության մեջ, այս համատեքստում ընդհանրապես մեր կառավարության ներկայացված և արդեն իսկ հաստատված ծրագիրը որևէ մրցակցության չի դիմանում, սա գտնում են տեղում դեպտոփելու և կոսմետիկ շտկումներ իրականացնելով եղածը պահպանելու, այդ թվում և նախ և առաջ ՀԿ իշխանությունը երկարաձգելու ուղված ծրագիր է։ Ոլորտային մասով ինչ խնդիրներ կան։ Մասնավորապես, եթե արդեն անդրադառնանք բովանդակային քննարկմանը ծրագրի դրույթների, ապա կրթության գիտության ոլորտում, կրկին գիտության հատկացվող ֆինանսավորման մասով, այսինքն ծիծաղերի չափաբաժին հաստանում գիտությունը, կրթության հատվածում դուհերի կառավարման մեջ ուսանողների դերի նվազեցումը 25%-ից 20%, որը իսկապես ինչպես նաև նկատեցին, այդպես շատ մեծ միանգամից բան փոխող ցուցանիշ գուցե չթա, բայց իրականում ինդիկատոր այն ուղղության, ինչ ուղղությամբ որ գնում է կառավարությունը, բազմաթիվ է նախադրոցական, ուրեմն կրթության հաստատություններում որոշ խնդիրներ են ֆիքսված, որոնք երկրորդական, երրորդական նշանակություն ունեն, իսկ առաջնային խնդիրները, օրինակ եղած մանկապարտեզների շենքային պայմանների անմխիթար վիճակի մասին, բարելավելու մասին որևէ տող չկար ծրագրում, մանկապարտեզների թվի ավելացման մասին որևէ տող չկար ծրագրում, այնինչ մենք գիտենք, որ մարդիկ երկար ժամանակ ամուսներով, տարիներով հերթ են կանգնում, որպես իրենց երեխաները կարողանան ընդունել այդ մանկապարտեզ, և այսպես շարունակ բազմաթիվ, չկար որևէ դրույթ, որը կարող էր խոսել, օրինակ, կամ ուղված կլիներ կրթության, բարձրագույն կրթության ոլորտի միջազգային գրավչության բարձրացման մասին, մենք ունենք մի համալսարան, որտեղ բժշկական համալսարան, որտեղ սովորում են արտասահմանցի ուսանողները և պոպուլյար է, այսինքն միջազգային վարկանիշունի, որևէ այլտեղ չկան նպաստավոր պայմաններ, որպեսզի կարողանանք ներգրավել ուսանողներ այլ երկրներից, այսինքն բազմաթիվ են խնդիրները և այդ առաջնային հիմնական խնդիրներին ուղված լուրջ քայլեր չկային իսկապես ծրագրում։ Հանրակրթության ոլորտում ինչ բարեփոխումների կարիք կա։ Հանրակրթության ոլորտում կա մեկ հիմնական, մի քանի, բայց առավելապես մեկ-երկու հիմնական խնդիր, որոնք ես այս պահին տեսնում եմ։ Առաջինը մեր դպրոցների գերկրոնականացումն է, այսինքն մինչ աշխարհը գնում է գիտության և ինովացիաների ճանապարհով, մենք մեր երեխաներին ավելի ու ավելի կրոնական կրթություն, կրոնական արժեհամակարգ ենք տալիս, այսինքն ոչ թե այստեղ բարոյական կողմի մասին խոսքը, այսինքն մի սպաների և հա արժեհամակարգի մասին, չէ, կրոնական ցուցակարգային դպրոցները ամբողջովին լցված են եկեղեցական և սիմվոլիկայով, և պատմությունով և ամեն ինչով, և այսինքն մենք հիմա միջներ պիտի քննարկենք մեր դպրոցները զարգանան որովությամբ, չգիտեմ, ֆիննական մոդելի, ճապոնական, թե ինչ-որ նոր հայկական մոդել քննարկենք, այս պայն ստիպված ենք արձանագրել, որ գոնե աշխարհի կրթության մոդելը պահպանել։ Բայց ասում են եկեղեցին էլ իր դերը ունի, նաև առարկայի տեսքով է դասավանդվում։ Այո, առարկայի տեսքով, բայց եկեղեցու պատմություն առարկայից սա վերածվում է արդեն կրոնի ուսմունքի քարոզի, որը քավլիցի ես դեմ չեմ, եթե երեխաներ ունենան, այսինքն կրոնական կողմնորոշ, բայց դա պիտի գա ավելի հասուն տարիքում, սեփական ընտրության կամ ընտանիքում, հասկանում եք, ոչ թե դպրոցում, դպրոցում դա երեխաների ուղեղը լցնել դրանով, այդ տարիքում չի կարելի դա ուղղակի անթույլատրել, այդ մարդիկ պիտի սովորեն, գիտելիք ստանան և նորարարական, այսինքն զարգացման ուղղությամբ մտած են, ոչ թե։ Այդ աշխարհի կրթությունը, մոդելը իրենց ինչ է ներկայացնում ձեր գնահատման, որը պետք է մեր հանրակրթության ոլորտում էլ գործի։ Դե ես արդեն ասացի, աշխարհի կրթության մոդելի, այսինքն սահմանման հարկը հիմա չկա, բայց հանրահայտ է, երբ որ գիտությունը գիտության վրա հիմնված կրթությունը, գիտական նվաճումների և երեխաներին գոնե փոքր տարիքից չեն փորձում սովորեցնել, որ չգիտեմ, անկախ ուղղվածությունից որևէ կրոնական ուղղություն, այսինքն լցնել ուղեղը այդպիսի հավատալիքներով, դա այլ եմ կրկնում, պիտի գա ավելի հասուն տարիքում, ավելի ուշ և ուրիշ տեղից, ոչ դպրոցից։ Սա մի խնդիր, մեկ այլ խնդիր, որ մեր դպրոցական ծրագրերը հիմնված են
հետ են, ժամանակից հետ են ընկած եւ այստեղ էլի կրկին դիտության ժամանակակից գիտական նվաճումներին համահունչ կրթական ծրագրեր ապրել կազմել։ Այնինչ կրկնում եմ, մենք ունենք ժամանակից բավականին հետ ընկած մոդելներ եւ ծրագրեր եւ մեթոդիկա նաեւ դպրոցներում։ Իսկ այն